Եթե կարելի է, ես սկզբից Գևորգի խոսքը կարդացեմ, եթե կարելի չոր բաղոնի մասին կարդացեք, եթե կարելի է, սա չլիներ, պարոն Ստամբոլյան հետ շփոթ, ուրեմն արդեն պարզել, որ Վարչախումբը ուզում է կոտրել իրենց կազմման դեպին օգտագործում Գևորգ Սաֆարյան տեսակին, նաև հասկանալի է, որ դա իրենց չի հաջողվելու, բայց ամենայն դեպս համապատասխան միջոցառումներ իրենք ձեռնարկում են, որպեսզի կարողանան հնարավորինս ցած պատճառել և դժոխային պայմաններ ստեղծել քաղաքական բանտարկյակ Գևորգ Սաֆարյանի համար։ Ես կարծում եմ Գևորգ Սաֆարյանի ուղերձը, այնուհետև պարոն Հայրապետյանը ներկայացնի ACS-ի իրավական կողմը։ Այսօր խոսքս ուղղում եմ առավելապես երիտասարդներին, մարդկանց, ում անվանում են անկախության սերունդ, կախական հանված անկախության։ Մեր ավակ սերունդը մեզ չժառանգեց անկախություն և ազատություն, թողնելով մեզ այն ճաղճի մեջ, որ մենք այսօր ապրում ենք, և մենք ստիպված ենք ինքներս նվաճել մեր ազատությունը։ Ցավոք, ազատությունը դեռ ոչ մեկին չի տրվել նվեր, և նաև մեզ չի տրվել։ Ազատությունը կարելի է նվաճել միայն պայքարով և որոշ դեպքերում նաև զոհաբերությամբ։ Մենք արժանի չենք ապրել նման իրականության մեջ, որտեղ տգետ և անմարդկային օլիգարխները իրենց մեր գլխին տերուտ իրական են զգում։ Մենք մեր սեփական երկրում օլիգարխների համար ընդհանրապես ռեսուրս ենք, ընդհանրապես սպառող։ Մեր չինովնիկների մոտ մարդու իրավունք և ազատություն արտահայտությունները դիտարկ են առաջացնում։ Ինձ իր նկատմամբ բռնության մեջ մեղադրող Եղան Խաչատրյանը իր ցուցմունքում գրել է, որ ես դրսևորում եմ անհնազանդ վարք։ Այո, ես այլևս չեմ պատրաստվում հնազանդվել տգետ լֆիկներին և շմայսներին, անմարդկային իսկաների ու նեմեցներին, անօրեն ու թալանչի սերժիկների ու սաշիկների խաղի կանոններին և անօրեն ոստիկանների անօրինական պահանջներին։ Մեր երկրում իշխանության ներկայացուցիչը ոստիկանը կամ պատգամավորը չէ, մեր երկրում իշխանության ներկայացուցիչը քաղաքացին է։ Մենք ենք իշխանության կրողը, այլ ոչ թե ոստիկաններն ու հաստավիզ օլիգարխները։ Հերիք է հնազանդվենք այս անօրինականության ու անմարդկային վերաբերմունքին։ Անդուրժողականությունը իհարկե լավ բան է, բայց կան բաներ, որոնք անդուրժել չի կարելի։ Չի կարելի անդուրժել, որ մի խումբ տգետ անօրեն և անմարդկային օլիգարխներ զախտեն մի ամբողջ ժողովրդի իշխանություն և վարվեն այդ ժողովրդի հետ ոչխարի հոտի պես։ Չի կարելի անդուրժել, որ երիտասարդ աղջիկան փողոցում ծեծեն իր քաղաքական հայացքների համար։ Չի կարելի անդուրժել, որ ողտեգորիս մայրերին փողոցներում քաշ տան, ինչպես թուրք ասկերներ էին քաշ տալիս հայ կանանց ու աղջիկներին։ Անդուրժել այս ամենը կնշանակի վերածվել ոչխարի հոտի։ Մենք ոչխարի հոտ չենք, մենք հազարամյակների մշակութային արժեքների կրող ենք։ Մենք մարդիկ ենք, ովքեր կարող են անգամ այս համատարած ճաղճի մեջ բարձրագույն տեխնոլոգիաների ոլորտում ոտք գցել աշխարհի ամենազարգացած պետությունների հետ։ Ուրեմն անդուրժել այս ամենը չի կարելի։ Հերիք է նստենք տներում, դուրս եկեք փողոց, հագեք ճանապարհներն ու կառավարական շենքերը, ձեր պահանջներն ու դժգոհությունները խոհանոցից անեք փողոց, օգտվեք ձեր անհնազանդության իրավունքից, դուրս եկեք պայքարի, քանի դեռ այս տականքների խումբան վերջնականապես չի վերածրել մեր պետությունը։ Սուքը հավերժ է, եթե պայքար չկա։ Գևորգ Սաֆարյան, 16.01.2016 թվական։ Ինչ ասաց այսօրվա հրատապ ուսումնասիրի թեման նաև այն է, որ մենք ցույց ենք, որ այնպիսի գործողություններ են կատարվում պետական պաշտոնատար անձանց կողմից, որոնք հաստատում են այն մտավախությունը, որ Գևորգ Սաֆարյանի նկատմամբ ահաբեկչություն է նախապատրաստվում, և սանդրանք է նախապատրաստվում, և նրա կյանքի և ազգությանը ստանգետ պահում։ Հակիրճ ասեմ, երբ Գևորգ Սաֆարյանին ձերտակալեցին, Գևորգ Սաֆարյանը ուներ այս մտավախությունը, որ արհեստական ստեղծված մեգադրանքը և առանց հիմնավորման կալանավորումը հանգեցնելու են մի բանի, որ քիրակատարական հիմնարկում քիրատին տարերի ձեռքով նրա նկատմամբ բռնություններ, ահաբեկչություններ ընդհուպ մինչև կյանքի ստերկելու փորձեր կարող են լինել, և դրա համար մենք հենց սկզբից, եթե հիշում եք, մեծ մամուլով արձագանք մենք փորձում էինք ուշադրությունը հրավիրել պետական պաշտպանության մարմինների այս քննության վրա։
Եվ երբ որ կանոնավորվեց Գևորգ Սաֆարյանը, քաղաքական հիմնարկի վարչակազմը ընկալել էր սա եւ նրան հատկացրեց առանձին խուս։ Եվ նա առանձին խուսում ապահով մի քանի օր հետ, մի քանի օր այսպես մնաց, մի քանի օրից մոտ երևի 5-6 օրից հետո հաստորեն փոխվեցին դեպքերը եւ արդեն գիտեք, մամուլը հրապարակվել էր, որ նրան տարան ընդհանուր խուս, ընդհանուր խցից խուս տանելուց նա հացադուլ հայտարարեց, նրան տարան արդեն հացադուլավորների խուս, և հացադուլավորների խուսում արդեն պարզվեց, որ այդ խցում կա նաև 5-6 այլ հացադուլ հայտարարած անձիկ, որոնց մեջ կային քերյացին քերական հանցագործներ, և որոնք արդեն 5 րոպեվա ընթացքում ճնշում էր գործադրվել Գևորգի նկատմամբ, և վարչակազմը Գևորգին առանձնացրել էր առանձին պատժախուց որպես հացադուլ անոնի։ Մենք սա ուրբաթ օրը ժամը երևի 4-5-ին մի խոսքով հայտարարեցինք մամուլով, և շաբաթ օրը երևի երեկոյան ժամը 7-8-ի կողմերը պատգամավոր Զարուհի Կոստանդյանն է այցելել Գևորգ Սաֆարյանին, և նա եղել է այդ ժամանակ այդ պատժախցում, առանձին խցում որպես հացադուլ հայտարարած։ Գևորգ Սաֆարյանի բարերով հենց Զարուհի Կոստանդյանի հետ ավարտել են խոսակցությունը։ Զարուհի Կոստանդյանը, երբ որ դուրս է եկել, միանգամից իր խուսեն վերել 3 կալանավորվածներ, այսինքն ավելի ճիշտ դատապարտյալներ, ովքեր արդեն դատապարտվել են, երկուսը սպանություն կատարելու համար, մեկը ավազակային հարձակում կատարելու համար, այսինքն առանձնապես ծանր հանցագործություններ կատարած և հանցագործությունների համար դատապարտված անձանց բերել են նրա խուս։ Դա արդեն եղել է երեկոյան ուշ, և իրենք արդեն բաց տեքստով և Գևորգի համոզմամբ նրանք լավ նախապատրաստված են եղել, հրահանգավորված են եղել, թե ովքեր են, ով է այդտեղ, և ինչպես պետք է նրա նկատմամբ վարվեն։ Անգամ ասում են, որ նրանք գնում էին խցի այդ դռան մոտ, հետո այլ ձևի կապերի միջոցով հրահանգավորվում էին նորից, և ամբողջ գիշեր մի կերպ հասկացրել է Գևորգ Սաֆարյանը, առավոտյան ստիպված է եղել հասադուլը հայտարարել, որ ինքը հասադուլը դատարեցնում է, հակառակ դեպքում նա շարունակեր մնալ այդ խցում, և արդեն բռնությունները անխուսափելի են, որովհետև այդ քերյացին քերական հանցագործներ բաց տեքստով իրենք հայտարարել են, որ մեզ համար ակտիվիստները կամ այն անձիկ, ովքեր պայքարում են իրենց իրավունքների համար, դրանք հավասարազոր են ոստիկաններին, և այդպիսի անձիկ չպետք է նույն խցում իր հետ մնա։ Հիմա ես ուղղակի ուզում եմ պատկան մարմինների ուշադրությունը հրավիրել հետևյալ հանգամանքների վրա, որ Գևորգ Սաֆարյանը, ուրեմ հացադուլ հայտարարելուց առաջ նա դիմում է գրում քաղաքացիական հիմնարկի ղեկավարին, և մանրամասը հիմնավորում է իր դիմումով, թե ինչու է իր կյանքի վտակ սպառնում։ Նա հիմնավորում է, թե ինչու այդ հանցագործների մոտեցումների մեջ և իր մոտեցման մեջ էական հակասությունք է, ինչու են իրենք իրեն համարում, չգիտեմ, այնպիսի անձ, որի նկատմամբ պետք է բռնություն ու ճնշում գործադրվի։ Նա ասում է, որ Գևորգն ասում է, որ մեծածավալ ինքը դիմում է գրել, և խնդրել է, որ կամայական խուց իրեն կարող են տանել, միայն այնպիսի խուց չտանեն, որտեղ որ տարածվում է այդ կրիմինալ աշխարհի ազդեցությունը, Գևորգ Սաֆարյանի ասելով, այսինքն այդ մեկուսարանում, Նուբաշենի մեկուսարանում կան խցեր, որոնք ավելի քիչ են առաջնորդվում, ուղղորդվում կրիմինալ աշխարհի կողմից, և այդ խցերում փոքր շատ ապահով է, և նա խնդրել է իրեն նմանատիպ խուց տեղափոխել, սակայն իրեն տեղափոխել են այդ կարծեր ասած պատճառը, որը ամբողջովին վերահսկվում է կրիմինալ աշխարհի կողմից, և հենց Զարուհի Կոստանդյանի գնալուց հետո այդ հանգամանքները տեղի են ունեցել այդ գործողությունները, և իբրև թե այդ երեք անձը նույնպես հասարակել են հայտարարել։ Հիմա եթե մենք նայենք, հնարավոր չի այսքան պատահական հանգամանքներ զուգորդեն մեկտեղ, և հնարավոր չի, որ կանոնավարի վարչակազմը կամ քաղաքական հիմնարկի վարչակազմը
ասի, որ սա պատահական դեպքերի զուգորդությունն է։ Նախ դատապարտությունները չպետք է իրենք անգամ եթե հաստատում են հայտարարում, չպետք է պահվեն այն անդամներից, ովքեր կանոնավորված են եւ ու նկատմամբ չկա օրինականի մեջ մտած դատավճիռ։ Սա առաջին է, երկրորդ, անգամ եթե կան դատապարտվածքներ, առանձնապես ծանր հանցագործություն կատարած անդամ, չպետք է անգամ հաստատու հայտարարելու ժամանակ տեղավորվեն նոր համեստիկի, ինչպես Գևորգ Շաֆարյանը իր ծխում։ Հիմա, այս բոլոր հանգամանքները մեր կարծիքով իրականում ուղղված գործողություններ են, սրանք սադրանք է, որ հետս հետը տանում են նրան, որ շուտ թե ուշ կարող է տհաբեկությունը տեղի ունենա։ Նայք, եթե 3-4 օր, երբ որ ամեն ինչ նորմալ էր, 3-4 օր հետո փոխվեց իրավիճակը։ Հիմա ամեն օր, ամեն պահ կարող են Գևորգ Շաֆարյանին ուղղակի ներքին ինչ-որ կանոնակարգի կամ ներքին նրանի հետ կապված տեղափոխել այլ խումբ, կամ այդ նույն խումբը կարող են տեղավորել ևս 3 այլ անձին։ Դրա համար Գևորգ Շաֆարյանը ստիպված է հաստատել հայտարարել, և հիմա ինքը գտնվում է ճիշտ է շատ պաշտպանված կրթում, պահպանված 0006 կրթում է, և այս պահին Գևորգի ասելով ամեն ինչ նորմալ է։ Ուղղակի մենք նախապես ենք ահազանգում այս մասին, որ պետությունը պարտավոր է կանոնավորվածների կյանքի առողջության պահպանության հարցերով զբաղվել, առավել ևս, երբ քաղաքականությամբ զբաղվող կամ քաղաքական գործիչների կամ հասարակական գործիչների գործնեության հետ կապված, երբ որ կանոնավորվում է լինում, այս դեպքում նաև մենք գործում ենք քաղաքական գործի հետ, իսկ այն, որ Գևորգ Շաֆարյանը թաք բանդարկել է, հենց սա հաստատում է հենց պետական մարմինների գործողությունները։ Դրա համար մենք նախապես ենք սա ասում, որպեսզի հետագայում վերջ մնա նմանատիպ կրկնվող դեպքերը։ Չլինի, որ Գևորգ Շաֆարյանը հայտարարում է հաստատում, հետո երկու հետո հրաժարվում է, հետո նորից հայտարարում է, նորից հրաժարվում է, մենք չենք ուզում, մեր կարծիքով փորձում են արժեզրկել, թե հաստատուի, թե սեփական իրավունքները պաշտպանելու են բոլոր գործողությունները, և ամեն ինչ տանում են նրան, որ ավելի դեպս իմ պարտքն է, որպես պաշտպանի նախապես բարձրաձայնել սա, որպեսզի հետագայում մենք կարողանանք հուսափել նման հաբերություններից։ Սա ինչ վերաբերում է Զարդուի Կոստանջանի այդ հետո է իրեն տեղափոխել առանձին։ Այո, և շաբաթի խցից հետո տեղափոխել ուրիշ։ Չէ, նա առանձին խցում է եղել, նրան հանդիպել է Զարդուի Կոստանջանը, ամեն ինչ նորմալ է եղել, հենց Զարդուի Կոստանջանը գնացել է, արդեն երեկոյան իննի կողմերը, նույն խոց իհարկե կապ, հնարավոր չի կապ չտեսնել։ Նայեք ինչպես եկա, որ այդ սպանության մեջ մեկադրվող 2 անձ կամ 3 անձ իրենք միանգամից հաստատուլ հայտարարեցին, հետո հաստատուլավորների այլ քրթեր կան։ Ինչպես եկա, որ հենց երեկոյան այդ հաստատուլ հայտարարած անձանց դրեցին Գևորգ Շաֆարյանի մոտ։ Ինչպես եկա, որ իրենք ազատ կարողանում են տեղաշարժվել, կարողանում են հրահանգներ ստանալ կապի տարբեր միջոցներով։ Պարզե, որ եթե քրեակատորական հիմնարկի վարչակազմը ինքը չցանկանա, այսպիսի բաներ տեղի չի ունենա։ Այն, որ Գևորգ Շաֆարյանը իրեն հայտարարում է իր քաղաքական հայացքների համար հետապնդող անձ և քաղաքական բանտարկել, սա հայտնի է բոլորին։ Հիմա ասել, որ պատահական դեպքեր տեղի ունեցան, պատահական ձևով ևս գիշերը ժամը 9-ին 2 սպանության մեջ դատապարտված անձի հաստատուլ հայտարարեցին, ինձ թվում է սա, ես առաջարկեցի, որ մենք իրականում հանցագործության մասին հաղորդում ներկայացնենք պատկան մարմիններին, Գևորգը չհամաձայնվեց, ուղղակի սա մենք հայտարարում ենք, և իմ կարծիքով սա նույնպես պատշաճ հիմք է, որպեսզի պատկան մարմինները, եթե ցանկանում են, իրենք կարող են հետաքննություն անցկացնել, թեկուզ ներքին հետաքննություն, որ ինչպես եկավ, ով հրահանգ տվեց, որ իրենց տեղավորեն Գևորգ Շաֆարյանի մոտ, ինչպես եկավ, որ նրանք ազատ կապի մեջ են եղել, և ինչպես եկավ, հենց Զարդուի Կոստանջանին, երբ որ գնաց, միանգամից այդ անձի գիշերը տեղավորվեցին, և Գևորգ Շաֆարյանը ստիպված հաստատուլը դադարեցրեց։ Չէ, ոչ թե գործողություններ, բաց տեքստով զրույց է եղել, բաց տեքստով, որ իրենք համարում են Գևորգ Շաֆարյանին այնպիսի անձ, որը որ հավատարա ոստիկանին դատարկ ապրում։ Այսինքն միայն այդ խոսքերն են
Այդ իր
Ես կարող եմ այլ դեպքերում դասեմ, մեկ ժամ դեպքերում հետաֆոս էլի ուղղակի հավտերը մենք ֆիքսենք հավտերից։ Այո, այո։ Ես մեկ բան եմ ուզում հրապարակեմ, սա չի հրապարակվել մամուլում։ Ուզում եմ մարդու իրավունքի պաշտպանի, չգիտեմ, հավանաբար սա իր վերջի։ Հա, արդեն հրապարակել եմ, ուղղակի ինքնուրույն ես չի հրապարակել, ուզում եմ ուղղակի ասեմ, որ մարդու իրավունքի պաշտպանը դիմել էր ոստիկանապետին և շատ քիչ տոնային ինտերվյու մեջ, նա մատնանշել էր այն YouTube-ի կայքում այն տեսանյութը, որտեղ գերելում է, թե ինչպես են գերորդի նկատմամբ բռնություններ գործադրվում, ինչպես են ակցիայի մնացած մասնակիցների նկատմամբ բռնություններ գործադրվում, և հետևյալ բովանդակությամբ հարցում էր ուղղել ոստիկանապետին, որ հաշվի առնելով նա նշել էր բոլոր այն նորմերի քրույտները, մասնավորապես ոստիկանության մասին օրենքը, հավաքների ազատության մասին օրենքը, որտեղ կարգավորվում է, թե ինչպիսի դեպքերում ոստիկանությունը կարող է ուժ գործադրել կամ բռնություն գործադրել, դրանք բացառիկ դեպքերում պետք է լինի, և այդ բացառիկ դեպքերը նրանք են, որ քաղաքացիների սահմանարական իրավունքներին կամ ազատությունների վտանգ է սպառնում կամ հանրային շահերին վտանգ է սպառնում կամ ազգային անվտանգությանը վտանգ է սպառնում, և այդ դեպքում պետք է ուժ կամ բռնություն գործադրվի, այն էլ բռնություն ուժը գործադրվելը պետք է լինի իրավաշարքներին ոստիկանություն տեղափոխելու համար, միայն այդքան է, սակայն նա նշել է, որ YouTube-ի կայքում տեղադրված այդ տեսանյութից հստակ երևում է, թե ինչպիսի հարաբերություններ են, այստեղ չկա այդ հարաբերությունները, բացի այդտեղ չհիմնավորված ուժ է գործադրվում, և խնդրել է, որ հաշվի առնելով վերանշված իրավակարգավորումները և ազատության հրապարակում տեղի ունեցած միջադեպի մասնակիցների իրավունքների պաշտպանության կարևորությունը, խնդրում ենք 5-օրյա ժամկետում պարզաբանել, թե ինչ հանգամանքներով է պայմանավորված եղել ոստիկանության առանձին ծառայողների կողմից ազատության հրապարակում մարդկանց նկատմամբ ֆիզիկական ուժի կիրառման բացարձակ անհրաժեշտությունը, և արդյոք միջադեպի բոլոր դրվագներում այդ ֆիզիկական ուժի կիրառում ունեցել է իրավաչափ նպատակ։ Սա ուղարկվել է ASCII 12-ին։ Ես ասեցի չէ, նորություն այսօր գլխավոր դատախազին զանգարարում ասացին, որ քննարկման փուլն է իշխանություն։ Իշխանությանը միասին մենք նաև գլխավոր դատախազին ուրբաթորը ուղարկել էինք երեք պատգամավորների և մեկ Երվանդ Մանայան դերասանի երաշխավորությունը, որտեղ իրենք անձնական երաշխավորություն են այսին, սա այսպիսի քրական դատավարություն կա այսպիսի ինստիտուտ, եթե հեղինակավոր անձը կարողանում է երաշխավորել, նա երաշխավորում է իր հեղինակության դիսկոսքով, ինչպես նաև ֆինանսական պարտավորություններ կա, որ իրենք երաշխավորում են պատշաճ վարկագիծը, եթե կալանավորում է որպես կախարդամիջոց վերացի Գևորգի հանդեպ, ապա նրանք երաշխավորում են Գևորգի պատշաճ վարկագիծը, վարուք իրականացնող բարոնի հանչով նրա ներկայանալը և նոր լանցագործությունները չկատարելու։ Պարոն Հայրապետյան, ըստ էության 2 օր է գտնվել Գևորգը հացադուլի մեջ, դուք ասիք, որ ստիպված է դադարեցել, հիմա նորմալ խցում է, հա, պայմանների։ Հիմա այո, 6-րդ խցում է, այնտեղ կան եւս իրենց բացի 6 անձիկ, խուցը ընդհանուր առմամբ 10% համար է նախատեսված, և սա այնպիսի անձիկ են, ովքեր տարբեր պատճառներով հիմնականում հնարավորած մի խոսքով քրեական աշխարհի հետ կապ չունեցող անձիկ են, և այս խուցը համարվում է փոքրինչ պաշտպանված խուց համեմատած այդ մնացած խցերի, որովհետև Գևորգի ասելով այս խցում չի տարածվում է քրիմինալ աշխարհի ազդեցությունը, և հիմա ինքը գտնվում է այդ խցում, ուղղակի մեր մտավախությունը նրա, որ քանի օր կմնա այդ խցում կամ այդ խուցը, այն տպավորությունը հենց Գևորգ հասարակ հայտարարեց, բոլոր քրեական աշխարհի մարդիկ սկսեցին հասարակ հայտարարել ու գալ Գևորգի հետ մի խոսք։ Այսինքն դուք ձեր այսօրվա հայտարարությամբ կանխում եք, հա, ձեր վատը։ Այո, կանխում ենք ապագա բռնությունները կամ անգամ ահաբեկչությունները Գևորգ Սարգսյանին նկատմամբ։ 2 օր մնաց հացադուլի մեջ։ Այո, ստորության 2, այո, 2 օր, որովհետև
Երկու օր։ Լավ, բանը մարդիկյան դուք ինչ եք ասել, ասել եք, որ հայերեն հատանի իրավ համեսապետի պատասխանությունը, ինչ է դուք պատրաստվում ունենալ։ Մենք մեր վերջին հարցնարաբարակում կայացած մամուլի ասուլիսի ժամանակ ասացինք, որ եթե ինգորվա ընթացքում ազատչարցակի անին և ատոմի կերպով կարանավորված Գևորգ Սարգսարյանը, ապա մենք ստիպված ենք լինելու դիմել Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների գլխավոր նախարարին, ինչը ցանկալի չէ լինի Հայաստանի նկատմամբ համապատասխան բանաձևեր ներկայացրել խորհրդին այդ ներկայացած լինելու պայմաններում, սակայն ինչպես Գևորգն է նշել իր ուղերձի մեջ, Հայաստանի ինքը և Հայաստանի շնորհակալող քաղաքացին է, հիմնական արժեքը քաղաքացին է, ուստի ստիպված ենք լինելու այդ քայլը կատարելու։ Բացի այդ, կարծում եմ պետք է մեր բոլոր քաղաքացիների համար արդեն վաղուց պարզ լինի, որ մենք ապրում ենք մի երկրում, որտեղ Սերժ Սարգսյանի պարագրկությամբ բանդան յուրացրել է ժողովրդի իշխանությունը, հանրաքվեի ժամանակ արդեն ամբողջ ժողովրդի ինքնորոշման իրավունքը ոտնահարվեց, և եթե նախկինում մենք ունեինք քիչ թե շատ ընդունելի սահմանադրություն, սակայն չունեինք սահմանադրականություն, ապա այժմ չունենք ոչ սահմանադրություն, ոչ էլ սահմանադրականություն առավելևս։ Պետականության ճգնաժամի մեջ ենք, երկիրը բռնազավթված է, և ըստ այդու քաղաքացիները իրավունք իսկ բարոյական առումով նաև պարտականություն ունեն օր առաջ համախմբելու և օգտագործելու իրենց երկիրը և պատասխանատվության ենթարկելու քաղաքացիների ժողովրդի իշխանությունը յուրացրած ծանր անձնագործություններ կատարած բանդայի ներկայացուցիչներից անցավոր համագործակցություն է, և որևէ իրավաչափ վարկակից նրանից հակընկալել իմաստ չկա, պարզապես արտաքին պատիլային սնուցմանը միացրած տնտեսություն ունի այս համակարգը, այդ պատճառով է, որ ինչ-որ չափով հնարավոր է լինում ծանձել նրան, բայց ժամանակ առ ժամանակ, ինչպես տեսնում ենք, անգամ հյուրն ռայս ոչի նման հեղինակավոր կազմակերպության բանջների օրդորների նկատմամբ փորձում են այնպիսի վարկակից դրսևորել, կարծես թե իրենք իրականում անկախ են և ունեն ժողովրդի ստավություն կամ վայրում են սոցիալական այն կապիտալ, որ ուրիշ երկրներում կառավարությունները ժողովրդավար երկրներում ունեն։ Հակառակորդի ադրբեջանական ռեժիմի զիամական երկվորյակ այս բանդան, տեսնում ենք Ադրբեջանի ինչ է կատարվում, և հաղորդակից անոթներ են սրա, նաև պիտի աշխի առնենք, որ այս առումով զարգացում կարող է տեղի ունենալ, այսինքն այնտեղ արդեն փոփոխություններ են նկատվում, հնարավոր փոփոխություններ, և այդ փոփոխությունների ազդեցությունը, որի տնտեսական, սոցիալական հիմքերը նաև այստեղ են շուտով առաջանալու, ցավոք սրտեի, այստեղ նույնպես կարող են գլուխ բարձրացնել, և այդ առումով նույնպես մեր ժողովուրդը պետք է աչալուր լինի, համախմբված լինի այս մարտահրավերներին դիմակայելու, և էլի առաջին հերթին այս վարչախմբին հեռացնելու և յուրային կառավարություն ձևավորելու ուղղությամբ, բնականաբար անցումային փուլով և հետագայում արդեն կարժամանական ցարտարապետությունների կազմակերպմամբ։ Քանի որ չկա նաև սահմանադրություն, ուրեմն սահմանադիր ժողովի հարցեր կառաջանալի խոսքով, մենք շատ ավելիքներ ունենք, արմատական փոփոխությունների շեմին ենք կանգնած, կարծում ենք, որ այս առաջիկա փոփոխությունները նկատել եմ սոցիալ-տնտեսական ոլորտում ցնցումային է լինելու, և այդ ցնցումները նաև վերջին այդ շարժն է լինելու, որ կարթնացնեն մեր ժողովրդի քաղաքական դիտարկությունը և կամքը, այդ օրը գալու է շատ շուտով։ Այսքանը թերևս, ակնհայտ է, որ Գևորգի նկատմամբ նաև կա ուղղակի այս անկախ այս ամենից, անկախ նրանից, որ Գևորգը գետնի վրա պայքարող երիտասարդության սիմվոլի է վերածվել, որ նա առաջամարտիկն էր այդ պայքարող երիտասարդության, այդ ամենից դուրս նաև, և նաև դրանով պայմանավորված իհարկե, բայց ուղղակի անձնական ավելություն կա Գևորգ Սարգսարյան քաղաքացու մարդու նկատմամբ, որովհետև ասեցի խոսքի սկզբում, որ նա հատուկ տեսակ է ինքն իրենից ներկայացնում,